Դեռևս 17 թվականին մենք դիմել ենք Սիրիայի դեսպանատանը, Հայաստանում Սիրիայի դեսպանատանը, խնդրելով քննարկել ինչով կարող ենք աջակցել Սիրիայի բնակչությանը, առաջարկել ենք նախև առաջականային վտանգի իրազեկման խնդիրները եւ առաջարկել ենք ականազեսման խնդիրը, այսինքն այն ինչով մենք կարող ենք օգնել։ Հիմնական նպատակները դա բժշկական օգնությունն է Սիրիայի ժողովրդին, ականային վտանգի իրազեկումը հիմնականում հակական դպրոցներում, որտեղ լեզվի բարերի խնդիր ունենք, և ականազրսման աշխատանքները։